Արդեն մի քանի տարի է, ինչ գործում է Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի Եկեղեցու Զանգակ Մշակութային Կրթական Կենտրոնը, որում գործում է գրական, թատերական, երաժշախմբային խմբեր, որոնք բազմիցս հանդես են եկել բազմաթիվ միջոցառումներով։ Եվ վերջերս Զանգակ Կենտրոնի թատերական խմբագիրսաները աջակցության Worldvision Հայաստան Բարեգործական Կազմակերպության Ստեփան Ավանի տարածաշրջանի զարգացման գրասենյակի Տարեմուտի շրջանում Շրջետին Լոռու մարզի Ստեփան Ավանի եւ Տաշիրի շրջանների գրեթե բոլոր գյուղերում ներկայացնելով Ամանորի եւ Սուրբ Տրնդյան հանդիսություն, ուրախություն ու զվարթություն պարգևելով երեխաներին։ Օրերս էր Սուրբ Տրնդյան Տոնի առիթով Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի Եկեղեցու Դալեջում Զանգակ Մշակութային Կենտրոնի թատերական եւ մանկական զանգակներ երգախմբի կատարումներով կայացավ տոնական հանդիսություն։ Հանդիսության իրօրնության խոսքը բերեց եկեղեցու հոգևոր հովի վարժանապատիվ Տերնրդեր Քահանա Ղալայանը, օրհնելով ներկաներին, շնորհավորելով Ամանորի եւ Սուրբ Տնդյան առիթով։ Դիվան Գուգարաց թեմա։